Քիչ առաջ ավարտվեց վերաքննիչ դատարանում մեր բողոքի քննությունը, որով մենք վիճարկում էինք Ամերիա բանկի բաժնետերի ժողովի անօրինական այդ որոշումները, որոնց արդյունքում մենք զրկվեցինք բանկում բաժնետեր լինելու մեր իրավունքից եւ մեր սեփականությունից, ինչպես նաեւ այդ առվոչինչ գործարքների հետևանքներն էինք խնդրել դատարանին կիրառել, սակայն դատարանը մեզ համար գրեթե պարզ պատճառներով հապշտապ ավարտեց բողոքի քննությունը եւ մեր երկու հիմնավոր միջնորդությունները չբավարարեց, ավելին ասեմ 7 օր հետո նշանակեց որոշման հրապարակման օր, մի բան, որը վերաքննիչ դատարանի դատական պրակտիկայում գրեթե չի պատահում, հակառակը 15 օր լրանալուց հետո դեռ մենք երկար ժամանակ խնդրում ենք, որ որոշումները մեզ տրամադրեն, այս ամենը խոսում է մի բանի մասին, որ Հայաստանում արդարադատության հասնել այս գործով հնարավոր չէ մի պարզ պատճառով, որովհետև մի կողմում խոշոր ֆինանսիստ Ռուբեն Վարդանյանն է իր միլիարդներով, իր քաղաքական կապերով, ինչպես նաև վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը, այդ մասին իդեպ երկու խոսք, ուրեմն երկար ժամանակ բոլորս մտածում էինք, ինչով ենք մենք խանգարում Ամերիա բանկին մեր 5 բաժնետոմսերով, եւ հունվար ամսին այս տարվա դա պարզ դարձավ, հարցը նրանումն է, որ պարզվում է, որ մեր մեջքի հետևում, բաժնետերերի հետևում, մեջքի հետևում խոշոր բաժնետերը վերակառուցման զարգացման բանկի հետ տանում է բաժնետոմսերի օտարման պայմանագրի շուրջ քննարկումներ եւ 40 միլիոն դոլարով օտարում է 20.6% բաժնետոմսերի եւ այդ առումով պարզ է դառնում, ինչու ենք մենք նրանց խանգարում։ Նախ մենք պիտի այդ գործարքի մասին տեղյակ լինեինք, երկրորդը մենք պետք է օգտվեինք մեր նախապատվության իրավունքից բաժնետոմսերի ձեռքբերման, եւ երրորդը, ուրեմն մենք պետք է, եթե մենք համաձայնվեինք եւս մեր բաժնետոմսերը վաճառել, ասենք զարգացման բանկին եվրոպական, ապա դա լինելու էր ոչ թե 1 միլիոն դրամ, որը Ամերիա բանկը ինքն իրեն որոշել եւ նետել էր հորս հաշվին, այլ դա լինելու էին շատ ավելի մեծ գումարներ։ Եվ իհարկե բանաձևը հեշտ է՝ տուր 1 միլիոն դրամ եւ մի տուր մի քանի 100,000 կամ մի քանի միլիոն դոլար։ Սրա մասին է խոսքը։ Այժմ ամեն ինչ բացահայտ է եւ պարզ է։ Ես աղերս որևէ կասկած չունեմ, որ վերաքննիչ դատարանը մեր բողոքը մերժելու է, եւ ինչպես նաեւ վճռաբեկ դատարանը կամ չի ընդունելու վարույթ, կամ ուրեմն վերաքննիչ դատարանի որոշումը թողելու է ուժի մեջ, բայց կարող եմ ասել, որ պայքարը դեռ նոր է սկսվում եւ մենք ամեն դեպքում հասնելու ենք ճշմարտության եւ Եվրոպական դատարանի միջոցով եւ վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի խողովակների միջոցով մեր օրինական բողոքը ուրեմն առաջ տանելու միջոցով։ Այսօր մենք ավանդաբար ներկա գտնվեցինք եւս մի արատավոր երևույթի, այսպես ասած, դա խնդիրը նրանում է, որ այս վեճերի լուսաբանումը խիստ կարեւոր է, որտեղ խոսում են կորպորատիվ կառավարման զարգացումից, Հայաստանում ներդրումային մթնոլորտի բարելավումից, սակայն ուրեմն Ամերիա բանկի ներկայացուցիչը ավանդաբար դեմ է արտահայտվում այս դատական վեճի լուսաբանմանը։ Այսօր նույնպես մեր միջնորդությունը նա դեմ արտահայտվեց, ուրեմն լուսաբանելու կապակցությամբ ներկա էր թղթակից լրագրող եւ թույլ չտվեց, որպեսի վեճը լուսաբանվի, եւ հարց է ծագում ինչու։ Եթե նրանք արդար են, եթե նրանք գտնում են, որ իրենց կատարած ուրեմն այդ գործողությունները եւ գործարքները օրինական են, ինչից են վախենում, ինչու չեն ցանկանում, որ լուսաբանվի։